Իմ փորձից ելնելով ասեմ, այն կանայք, ովքեր որ ի սկզբանե մարտական են տրամադրված, իրենք անպայման հասնում են լավ արդյունքների։ Այն կինը, որը որ ի սկզբանե մտնում է այդ տրագեդիայի մեջ, վայ ինչու տենց եղավ, ինչու այդպես եղավ, հիմա ինչ պիտի անեմ, դեռ ունենք 6 ամիս, բայց արդեն վիրահատությունից ենք խոսում, ես կուրծքը չեմ վիրահատելու, այստեղ է, որ մենք լուրջ խնդիրներ ենք ունենում։ Դրա համար հոգեբանական օգնությունը եւ աջակցությունը շատ կարեւոր է։ Ցավոք սրտի այդքան էլ շատ զարգացած չէ մեր երկրում եւ այդ ամեն ինչը մեր վրա է հանգնում։ Օրինակ ես որպես վիրաբույժ առաջին բախումն է իմ եւ այս հիվանդության միջև։ Դիագնոզը իմ մոտ է հաստատվում։ Ես պիտի կնոջը ասեմ, որ ձեր մոտ կրծքագեղձի քաղցկեղ կա։ Փուլը, բուժման մարտավարությունը պիտի պատրաստեմ։ Ու դա բավականին շատ ժամանակ ինձնից էներգիա է խլում։